զոնք հայտնի Զարախաղն արդեն հասանելի է միայն Vivaro KTM կայքում։ Vivaro։ Մերոնք KTM կայքի եթերում ես շարունակում եմ Մերոնք շարքը բարև ձեզ։ Եվ այսպես Աբովյան քաղաքում տեղի ունեցավ քաղաքապետի ընտրություն։ Կրքերը շիկացան, խառնվեցին, այսօր ես մտածել էի գնալ Աբովյան քաղաք եւ այն ինչ հիմա պատրաստում եմ ասել ընտեղից ասել, բայց հանկարծ հիշեցի, որ մեծ Էշը ախորում չի կարելի թողնել, իսկ մեծ Էշը պատկերավոր ասած կենտրոնական ընտրական հանձնաժողովն է։ Մենք ոչ ենք մոռացել, որ ամեն ընտրությունից հետո հավաքվում էինք այստեղ եւ գիտեինք, որ հիմա կնկարեն։ Ահա այսպիսին է բարքերը։ Հիմա գանք հայտնի ուրեմն Աբովյանի քաղաքապետի ընտրությանն եւ արձանագրենք։ Այն ինչ ասում են, թե Ծառուկյանը հաղթեց Նիկոլին, ես ասեմ ձեզ հակառակը։ Նիկոլը չցանկացավ հաղթել Ծառուկյանին։ Մի պարզ պատճառով պետք է ընտրություն տեղի ունենար եւ ընտրությունները փառք Աստծո տեղի են ունեցել։ 8000 ձայնից ավել հավաքել է, այսպես ասենք, իշխող կուսակցության թեկնածուն, 8000 ձայնից ավել մի քանի հարյուրով իշխողից հավաքել է Աբովյանի գործող քաղաքապետը։ Ինչ է տեղի ունեցել։ Լուրջ ռազմավարություն, չգիտեմ ինչ որ մարդիկ տեկնացուներ են դրել, մի քանի հարյուր ձայն այս կողմ, այն կողմ է գնացել, այս երկուսի մեջ հաղթել է ուրեմն Աբովյանի գործող քաղաքապետը։ Ասենք շնորհավոր, բայց չմոռանանք, բոլոր այն ածականները, որ շռայլում եք, այդ ածականները նախապատմություն ունենք։ Պատկերավոր ասած, մեր թագավոր ախպերը Գագիկ Ծառուկյանը մեծ ավանդ ունի Աբովյանում։ Ունի, ուզենք թե չուզենք, քանզի ժամանակին ուրեմն բաժանված էր հայոց աշխարը, չգիտեմ, Աբովյանի պատասխանատուն կամ տերը Գագիկ Ծառուկյանն է Կոտայքի մարզում, Սյունիքում Լիսկան է, Լոռիում Փիսկան է, մյուս կողմում Թիսկան է եւ այսպես շարունակ։ Այսինքն մենք այս սկզբունքով երկիր ենք ժառանգել հեղափոխությունից հետո։ Հիմա աստիճանական ուրեմն հետընթաց է գնում, բայց մարդիկ չեն մոռանում, այնուամենայնիվ Ծառուկյանը ավանդ ունի, իրոք ունի։ Այլ հարց է, թե ինչպես է դա եղել, ինչ միջոցներով է ստեղծվել այս մարդկանց հարստությունը, բայց նորից ու նորից ես չեմ ուզում մեղադրենք որևէ գործարարի, անկախ նրանց, ուրեմն ով լինելու, Ծառուկյան, Գագիկ կլինի, թե ասենք Ռուբեն Հայրապետյան, բացարձակ չեմ ուզում մեղադրեմ, քանզի իշխանությունները հանցագործ են եղել, եթե որևէ մեկը, որևէ գործարար, որ հետագայում սերտաչեց եւ կոչվեց օլիգարխ իշխանության հետ, ասեր, չէ, այդ մարդը այլևս ոչինչ չեր ունենա։ Այ հիմա մենք մի այլ մտահոգություն ունենք։ Օլիգարխներին մեղադրել պետք չի, այ եթե տարիներ անց Գագիկ Ծառուկյանը հերթական ընտրության վրա եւ կուսակցություն պահելու վրա կծի ծաղի, ասի սա ինձ պետք չի, ես գործարար եմ, արժանապատիվ, բարերար ու բարեգործ, եւ այսօր օրենքներն այլևս այնպիսին են, որ ես ազգային ժողովում պաշտպանվելու կամ պաշտպանելու իմ ունեցվածքի խնդիրը չեմ ունենում, թքած ունեմ այդ տխմարության վրա, ինձ համար դա ոչ մի բան չէ, ինձ համար իմ գործարար համբավը։ Եվ եթե Գագիկ Ծառուկյանը եւ մյուսները կաջակցեն, ապա չեն աջակցի իրենց տեկնածուին, այլ կաջակցեն Հայաստանի Հանրապետությանը, կաջակցեն իրենց արդար վաստակից բաժին հանելով, քանի որ Փառք Աստծո խելքները հասել է շատ ունեն։ Ահա երբ կլինի մեր հաղթանակը, երբ տարիներ անց մենք ոչ թե կմտածենք, վայ օլիգարխն եկավ մեզ ուտելու, այլ օլիգարխը կասի, գնացեք Աստծո սիրուն, լավ օրենք գրեք, ես էլ ձեզ բոլորիդ փող մեր երկրի համար, ես բիզնես եմ անում, քանզի յուրաքանչյուր մեծահարուստ ազգի ժողովրդի համար դա հեղինակություն է, այնպես ինչպեսին մանթաշովներն են եղել։ Ընդամենը պետք է տրամաբանությունն ու մոտեցումը փոխվի, ընդամենը պետք է, որպիսի մենք այնպիսի օրենքներ ունենանք, այնպիսի քաղաքական իշխանություն, որ այս մարդիկ այլևս պարզապես ծիծաղելի համարեն, ասենք ազգային ժողովում լինելը կամ, չգիտեմ, կուսակցություն հիմնելն ու ստեղծելը։ Չլիներ Գագիկ Ծառուկյանի անունը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մեկ ձայն էլ չեր հավաքի, զուտ որպես կուսակցություն։ Այսինքն մարդը ստիպված քայլեր է արել եւ շարունակում է դեռ անել։ Պետք է մենք հասնենք այս առաջընթացին։ Ահա, ուրեմն, ինչ կուզեի ասել Աբովյանի ընտրություններից, մեծ ողբերգություն դարձրել դրանից չենք կարող։ Վայ, Նիկոլը կրվեց, չէ։ Պարզապես իշխանությունը ի պատիվ իրեն չօգտագործեց ռեսուրսները, չօգտագործեց պատժիչ մեքենան, եւ այսօր էլ կարծես թե ես եկա տեսնեմ այս կենտրոնական ընտրական հանձնաժողովում Բաղչագուլյանի հետնորդները նկարում են, թե չեն նկարում։ Չէ, նկարի չկա, նկարելու կարիք չկա, պարտվել են եւ հաղթել են երկուսն էլ արժանապատվորեն, եւ իհարկե էլի պատճառ կար,
բայց դրանք ընդհանրապես տեխնիկական պատճառներ են, մարդկային ռեսուրսների խնդիր է, տեխնացուի խնդիր է, քիչ ու շատ հայտնի լինելու խնդիր է նաև, հո բոլորը, այսպես ասած, լիդեր չեն, ամենքը իրենց դեր պիտի ապացուցեն։ Այնպես որ տարիներ անց մենք կտեսնենք, թե ինչպիսի, այսպես ասած, համակարգ ստեղծեց նոր իշխանությունը, այն ժամանակ կխոսենք հաղթանակից իրական, կամ էլ կասենք վայ մեզ, չստեղծեցին, դարձան հներից մեկը։ Այսպես, առողջ եղեք, կհանդիպենք։